Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 4-ից 5-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 87 դեպք, որից 4-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մշակումն արգելված թմրանյութեր պարունակող բույսերը ապօրինի աճեցնելու 14, անձնական ունեցվածքի գողության 13, մարմնական վնասվածք հասցնելու 12, ընտանեկան բռնության 9, թմրամիջոցի հայտնաբերման 8, խարդախության 7, գույքը դիտավորությամբ վնասելու և պաշտոնեական իրազորությունների չարաշահման 3-ական, հարկերից խուսափելու և առանց իրացնելու նպատակի թմրանյութի ապօրինի շրջանառության 2-ական, ավազակային հարցակման յուրացնելու կամ վատնելու, խուլիգանության, պաշտոնական կեղծիքի կամ անփոթության, թմրամիջոցներ հաշվառելու կանոնները խախտելու, անզգուշությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու, անձնական կամ ընտանեկան կյանքի մասին տեղեկություններ ապօրինի հավաքելու, պահելու, օգտագործելու կամ տարածելու, սպանության սպառնալիքի առողջությանը վնաս պատճառելու սպառնալիքի և ինքնիրավչության 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետ կորած և 5 հետախուզվող, գրանցվել է զենքսինամթերքի կամավոր հանձնման 11 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2, սպանության և մարմնական վնասվածք հասցնելու 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, 3 մարդ զոհվել է, 14-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։